Իշխանությունը չեմ կարծում, որ 1-1.5 տարուց ավել կմնա։ Նա կկատարի իր սև գործը, իսկ գերտերություններին ձեռնտու էր, որպեսզի իշխանությունը վերարտադրվեց, կանի իր սև գործը, կարծում եմ որոշակի պայմանավորվածությունների կգնա Ադրբեջանի հետ, գրավոր պայմանավորվածությունների, կարծում եմ, որ ինչ-որ տարածքներ էլի կտա, բայց այստեղ շատ կարևոր է, որ նախ քաղաքական ընդդիմությունը թույլ չտա, որ դա սահմանադրական ճանապարհով իրագործվի։ Օրինակ, խորհրդարանը չպիտի վավերացնի որևէ փաստաթուղթ, որը վարչապետը ստորագրելու է, դա պիտի բոյկոտվի սահմանադրական դատարանով, ցանկացած բոլոր միջոցներով եւ փողոցով։ Մարդկանց մեջ պետք է ներարկել, մարդկանց պետք է բացատրել, հասկացնել տարբեր միջոցներով, որ սա քաղաքական խաղ չի, սա քաղաքական խնդիր չի, սա պետության լինել չլինելու հարց է։ Իսկ հավատացեք, ես շատ լավատես եմ մեր ազգի առումով, որովհետև այդ նույն մարդիկ էին, որ 16 թվին դուրս եկան պատերազմի, այդ նույն մարդիկ էին, որ 2020 թվին էլ գնացին պատերազմի, այդ ոնց եղավ, գնացին իրենք կռվեցին, բայց հետո ասում են դե լավ, ամեն ինչ տանք։ Չէ, ուղղակի ընդամենը մարդկանց մոլորեցնելու տեխնոլոգիա է կիրառվում, որը հնարավոր է, կրկնում եմ, հնարավոր է ջարդել։ Ինչ վերաբերում է ձեր ասած գործարքին, ես ինքս փաստեր ունեմ։ 2019 թվականին ես հրավիրված էի, ուրեմն իմ քայլը հանուն Գեղարքունիքի մարզի ֆորումին, որպես մոդերատոր։ Ինձ հետ էր նաև հրեա բլոգեր Ալեքսանդր Լապշինը։ Ընդմիջման ժամանակ եկան ԱԱՑ-ից, ասացին, որ պարոն վարչապետն ուզում է քեզ հետ զրուցել։ Ես գիտեի մոտավորապես ինչ զրույց պիտի լիներ, որովհետև մենք 2006 թվականից մեղմ ասած իրար շատ ենք սիրում։ Պարբերաբար մենք վիճել ենք, փոխադարձ վիրավորանք, նա սիրում էր ինձ ասել անուղեղ հայրենասեր, ես էլ իրեն ասում էի դու էլ անհայրենիք տականք ես։ Երկուս էլ լրագրող էինք, այսինքն նույն հարթության վրա էինք։ Իսկ ինչու է ես նրան ասում անհայրենիք տականք կամ ինչու էր նա ինձ ասում անուղեղ հայրենասեր, որովհետև մի քննարկման ժամանակ 2006 թվականին ամսաթիվը չեմ հիշում, հոկտեմբեր ամիսն էր, Ադրբեջանից եւ Թուրքիայից լրագրողներ էին եկել։ Ադրբեջանից այստեղ էր եկել ադրբեջանցի լրագրող Էլմիր Միրզոևը, Ավազ Հասանովը, Թուրքիայից Նուրսուն Էրելը եւ այդ քննարկման ժամանակ, երբ մենք գնացին գաղափարական բախումների, ես նշում էի, որ ոչ մի դեպքում Արցախից 1 սանտիմետր մենք չենք տա։ Սրանք ասում էին, դե մենք հզոր ենք եւ այլն, ասում եմ, խնդրեմ, հզորեք, պատերազմը սկսեք։ Ավազ Հասանովը ասաց, գիտես, խոստովանեց, ասաց, ոչ մի ադրբեջանցի չի գա ձեր Ղարաբաղի համար կռվելու։ Եթե չունենա վստահություն, որ հաղթելու է։ Այդ պահին Նիկոլ Փաշինյանն ասաց, բայց դուք երբ պետք է հասկանաք, որ Ղարաբաղը մեր համար գլխացավանք է։ Ու ինչքան շուտ պրծնենք այդ գլխացավանքից, այնքան լավ։ Ես իրեն ասացի կներես, քո գլուխը որ ցավում է, դու գլուխդ կտրում ես։ Ասաց, Յանիմ ինչ ես ասում որ։ Ասում եմ, Յանիմ այն, երբ որ մարդու գլուխը ցավում է, գլխացավի դեղ է խմում եւ գլխացավը անցկացնում է։ Հիմա եթե Արցախյան հակամարտությունը մեզ համար գլխացավանք է, ոչ թե գլխից պետք է ազատվել, այլ հակամարտությունից պիտի ազատվել։ Իսկ ինչ պիտի անել, բանակը հզորացնել ավելի շատ, միջազգային հարաբերություններում հզորանալ, մենք ունեինք վատ դիվանագիտություն, դիվանագիտությունը հզորացնել, այսինքն գլխացավից ազատվել։ Նա ինձ ասաց դու անուղեղ հայրենասեր ես, դու չես հասկանում եւ այլն, ինչ Ղարաբաղի ինչ պահել ենք, որ ինչ անենք։ Քանի անգամ ես գնացել Ղարաբաղ, ասում եմ մեկ անգամ։ Իրականում 2006 թվականի դրությամբ մեկ անգամ էի եղել Արցախում։ Ես էլ այդ ժամանակ 21 տարեկան երիտասարդ ամոթ էր, որ մեկ անգամ էի եղել, բայց մեկ անգամ էի եղել։ Այ տեսնում ես, մեկ անգամ ես եղել այնտեղ եւ այլն, ինչ ես անում, ոչ մշակում ես Արցախը, ոչ ես անում, ոչ ես անում, տանք, որ տանք, մենք Ադրբեջանով դուրս կգանք դեպի Միջին Ասիա, Նախիջևանով դուրս կգանք դեպի Իրան, Թուրքիայով սահմանը կբացվի դուրս կգանք դեպի Եվրոպա եւ այլն։
Ու այդ վիճաբանության ժամանակ, երբ ասած դու անուղեղ հայրենասեր ես, ասի դու էլ անհայրենիք տականք ես, եթե այդպես ես մտածում։ Նույն խոսակցությունը 2006 թվականին եղավ, հետո իհարկե ես վերջերս բաներ անում, ասում էր այդպիսի բան չի եղել, ես չեմ հիշում եւ այլն, բայց դա սովորություն է, ինչ որ ինքը իրեն ձեռնտու չի, ասում է ես չեմ հիշում։ Հա, իր գրքում ինքը ասում է, որ մեզ համար գլխացավանք է, բայց ինձ ասելա այսպես խոսակցությամբ։ Դե հետագայում մենք բազմիցս էլի շփվել ենք իրար հետ, վիճել ենք եւ այլն։ Հիմա 2019 թվականին, երբ հանդիպեցինք նորից, դեմ դիմաց գնում ենք, ինքը կանգնած ֆուրշետի սեղանի շուրջ աղում է, իդեպ մի ձեռքին գավառի փախլավա, մյուս ձեռքին վիճինա, ու երկուսը միաժամանակ։ Մոտեցանք առաջին բանը, Հոխիկյան դու հələ նույն հայրենասերն ես, ասի հա պարոն վարչապետ, են անուղեղն են, որ ասում եք, իսկ ձեր մոտ բան փոխվել է, ինքը հասկացավ ես ինչ եմ ասում, կողքից ոչ ոք չէր հասկանում ինչ եմ ասում, ասեց, հա այն որ ասում ես, չէ իմ մոտ էլ բան չի փոխվել, ասի շատ ափսոսում եմ, որ այդպես է, ասեց, ոչինչ, հետո Լապշինին հարց տվեց, ասեց, Ադրբեջանում քեզ շատ տանջեցին, դե ասեց, հա 9 ամիս պահեցին, սպանության փորձ բանտում եւ այլն, ասեց, լավ են արել, ես էլ լինեի այդպես կանեի, քեզ ով էր ասում առանց Ադրբեջանի իշխանության թույլտվության գնայիր իրանց տարածք, ասեց, Նիկոլ, բայց ես Ադրբեջան չեմ գնացել, ես գնացել եմ Արցախ, ասեց, հա, միջազգային իրավունքի տեսանկյունից Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է, ասեցի, պարոն վարչապետ, ես ինչ եք խոսում, Հոխիկյան դու սուս մնա, դու հայրենասեր ես, հետո շուռ եկավ, Լապշինին ասեց, իմ մամուլի խոսնակը, Վլադիմիր Կարապետյանը, ասեց, իմ անունից քեզ բան կասի, լավ կլինի ուշադիր լինես եւ անես այն, ինչ ինքը ասում է։ Լապշինը եւ Վլադիմիր Կարապետյանը առանձնացան, 1 մետր հեռավորության վրա խոսում են։ Մնացել ենք մենք։ Եվ էլի մարդ կար, եթե չեմ սխալվում, Սուրեն Պապիկյան բան այնտեղ էին։ Ասում եմ, պարոն վարչապետ, Արբանյակը ինչ եղավ։ Ուրեմն Արբանյակի մասին, որ պատկերացում կազմեք, 2012 թվականին մենք սկսեցինք Արբանյակի ծրագիր, կապի նախարարությունում ստեղծվեց առանցին վարչություն Սուրեն Պետրոսյանի գլխավորությամբ եւ Հայաստանը 2012-ից մինչեւ 17 թվականներին մի շարք միջազգային պայմանագրեր ստորագրեց, Արբանյակի ծրագիրը կազմվեց ամբողջությամբ, 4 պետության հետ՝ Չինաստան, Ֆրանսիա, Ռուսաստան եւ Չինաստան, Ֆրանսիա, Ռուսաստան, Կանադա եւ Կանադայի հետ պայմանագրեր ստորագրեց, այդ դետալների եւ այլն, Արբանյակի գինը մեզ վրա նստելու էր մոտ $170 միլիոն։ 4 հիմնական ֆունկցիա էր կատարելու։ Գեոլոկացիոն ֆունկցիա, վերևից ամբողջ մեր տարածաշրջանը, ոչ միայն Հայաստանը, մոտավորապես 500,000 քառակուսի կիլոմետր տարածք անընդհատ հսկողության տակ էր լինելու։ Անվտանգային կապի անվտանգություն, այսինքն տեսեք, հիմա Հայաստան մտնում է կապ, ինտերնետային կապ, Իրանից եւ Վրաստանից։ Ցանկացած տատիկ կարող է բահով կտրել այդ ինտերնետի կաբելը եւ մենք չենք ունենա կապ աշխարհի հետ։ Այդ Արբանյակը մեզ տալու էր սահմանափակ թողունակությամբ ինտերնետ, անվտանգ ինտերնետ, ոչ ոք չէր կարողանա վերահսկել մեր ինտերնետային կապը։ Թեկուզ եւ հատուկ ծառայությունների համար կամ աշխարհին ինչ-որ ինֆորմացիա տալ, ստանալու, այսինքն աշխարհի հետ կապի համար, սեփական ինտերնետ։ Երրորդը հետախուզական խնդիրներն էր, այսինքն այդ Արբանյակը օրական լուսանկարելու էր մոտ 6 միլիոն լուսանկար եւ մոտ 500,000 քառակուսի կիլոմետր տարածքում եւ դրանով մենք նաեւ կարողանալու էինք այդ հետախուզական ծառայություններով հանդերձ ներքևում որոշակի չորրորդը ամենակարևորներից մեկը հեռուստատեսային կապ, այսինքն թվային հեռուստատեսություն։ $170 միլիոն ծախսելով Հայաստանը 10 տարի հետո ստանալու էր $600 միլիոն շահույթ։ Այսինքն, եթե կստացվի մոտ 430 միլիոն $, 10 տարվա ընթացքում Հայաստանը աշխատելու էր դրանից, եւ ծախսներ հանելու, եւ փողեր աշխատելու։
Եվ իհարկե այդ ԱԹՍ-ների հետ կապված ինչ էր անելու 35000 մետր բարձրության վրա էր լինելու Արբանյակը, խոսքը գեոլոկացիոն Արբանյակի մասին է, որը 35000 մետր բարձրության վրա, իսկ օրինակ սովորական բայրակթարը գիտեք 7900 մետր է, 7.9 կիլոմետր, իսկ այդ Արբանյակը 35 կիլոմետր բարձրության վրա, եւ պատկերացրեք, եթե սա բայրակթարն է, այն ժամանակ իհարկե բայրակթար չկար, բայց այն ԱԹՍ-ները, որոնք կային, գոնե մեր հակաօդային պաշտպանության համակարգերը իզորու չէին ռադարներով բռնել։ Արբանյակը վերևից տեսնելու էր, կոորդինատները տալու էր մեր հակաօդային պաշտպանությանը, ներքևից խփելու էին։ Ես այս ամեն ինչը մենք հասանք նրան մինչև 2017 թվականը, որ Հայաստանը այդ պայմանագրերը կնքեց, Հայաստանը ձեռք բերեց գեոստացիոնար դիրք տիեզերքում, Հայաստանը միացավ միջազգային տիեզերական պայմանագրին, մնացել էր ընդամենը, որպեսզի Արբանյակի պատվերը տրվեր։ Պատվերը տրվեց ֆրանսիական Եվտելսատ եւ ռուսական Ռոսկոսմոս ընկերություններին, որ ամեն մեկը որոշակի դետալներ էր արտադրելու եւ միասին հավաքելու էին։ Եվ 2018 թվականի վերջին Արբանյակը պետք է դուրս գար տիեզերք, հայկական Արբանյակը, այդպես էլ կոչվելու էր, Armstad։ Հետո եղավ 2018 թվականի հեղափոխություն, ես որևէ կապ չունեմ, այսինքն այլևս իշխանությունների հետ կապ չունեմ։ 19 թվականի մայիսի 11-ին այդ օրը, երբ որ այս մարդու հետ հանդիպման ենք, ասում եմ, պարոն վարչապետ, ինչ եղավ Արբանյակը։ Ասում եմ, ինչ Արբանյակ։ Ասում եմ, այդ Արբանյակը պատմեցի, ասում եմ, հա այն խաղալիքը, ես ասում եմ, cancel եմ արել այդ ծրագիրը։ Ասում եմ, ոնց։ Ասում եմ, այդպես, մեզ պետք է 170 միլիոն դոլար, չգիտեմ ինչ, cancel եմ արել, չկա այդպիսի բան։ Դա խաղալիք է։ Այն ինչ որ նոր ձեզ ասեցի, այդ Արբանյակի հնարավորությունների մասին իրեն եմ ասում, ասում եմ, հետո ինչ։ Ասում եմ, հետո են, որ դուք ինձնից լավ գիտեք, որ մենք վաղը չէ մյուս օրը պատերազմ ենք ունենալու։ Ասում եմ, հա, հետո։ Ասում եմ, հետո որ այդ պատերազմում մեզ Արբանյակա պետք լինելու։ Ասում եմ, իսկ ով ասաց։ Մեզ պետք չի լինելու այդ Արբանյակը։ Մի խոսքով, մի 5 րոպե խոսելուց հետո հասկանում եմ, ասում եմ, լավ, ոնց հասկանում եմ, այդ պատերազմում մենք չպիտի Արբանյակ ունենանք։ Ասում եմ, հա։ Ասում եմ, լավ։ Անցնում այդ ընթացքում լսում եմ Լապշինի, որ մենք զրուցում ենք, ես կիսատ-պռատ ինչ-որ բաներ ականջի պոչով լսում եմ։ Վլադիմիր Կարապետյանը Լապշինին ասում է, որ մի քանի հազար զոհ տանք, լավ էլ կհամաձայնենք։ Բայց դա չեմ հասկանում, ինչի մասին է խոսքը։ Հետո Լապշինը գալիս է, երբ որ ես վարչապետից հեռանում եմ, մի քանի րոպե հետո Լապշինն է գալիս, միասին վերադառնում ենք Երևան, դա Գավառում էր։ Իմ մեքենայով վերադառնում ենք Երևան։ Ճանապարհին ինձ ասում է, գիտես, հիշեցնում եմ, դա 19 թվականի մայիսի 11-ին էր։ Ասում է, դուք շուտով պատերազմով Արցախը հանձնելու եք Ադրբեջանին։ Ասում եմ, այսինքն։ Դե ասում է Լապշին, բանը Վովան, Վլադիմիր Կարապետյանն ինձ ասաց, որ դու շատ ես Ադրբեջանի դեմ խոսում, Ադրբեջանի դեմ միջազգային դատարան ես դիմել եւ այլն, բայց իմացիր, որ մենք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ գնալու ենք նոր մեր ինչն ենք փոխում, օրիենտացիան փոխում ենք, իր բառերն է, օրիենտացիան փոխում ենք եւ մենք Ադրբեջանի ու Թուրքիայի հետ բարեկամության ճանապարհով ենք գնում։ Ասում եմ, ես հարցնում եմ, ո՞նց եք գնալու այդ ճանապարհով, չէ՞ որ նրանք Ղարաբաղն են ուզում, իսկ առանց Ղարաբաղը տալու չեք կարող այդ ճանապարհով գնալ։ Ինձ ասեց, իսկ ով է ասում, որ չենք տալու։ Հարցնում եմ, բայց ո՞նց եք տալու։ Բանակը չի տա, ժողովուրդը չի տա, ասում եմ, ժողովուրդը մի քանի հազար զոհվոր տա, լավ էլ կտա։ Դա ես լսել էի։ Եվ Լապշինին կոչ էր արել գնալ Հայաստանից կամ դադարեցնել Ադրբեջանի Թուրքիայի դեմ խոսել, որովհետև դա խանգարում է մեր պետական քաղաքականությանը։ Հիշում եք Նիկոլ Փաշինյանն ասում էր Ալիևը շատ կիրթ, խելացի մարդ է, հետո Ադրբեջանի հետ որոշակի հետ համատեղ ծրագրեր։ Իդեպ ասեմ, իմ տեղեկություններով նույն Վլադիմիր Կարապետյանի կինը պատերազմից առաջ եւ պատերազմի ընթացքում Կիևում զբաղված էր Նիկոլի եւ Ալիևի ուղիղ կապը ապահովելով։ Պատերազմի ժամանակ
այդ մինչև պատերազմը, այսինքն 19 թվականի մայիսից մինչև 20 թվականի սեպտեմբեր էլի բազմաթիվ իրադարձություններ եղան։ Պատերազմից հետո, իսկ պատերազմի ժամանակ Լապշինն ինձ ասաց, որ դուք պատերազմը կկանգնեցնեք այն պահին, երբ Շուշին թուրքերը գրավեն։ Դա հոկտեմբերի սկզբին էր, ասի ինչ ես խոսում, ասեց դուք պայմանավորվել եք արդեն։ Ձեր կառավարությունները պայմանավորվել են Շուշին տան, որից հետո ուղղակի ամսաթվերի խնդիր է։ Ձեր զորքը չի ենթարկվում պայմանավորվածությանը։ Երբ զորքը ենթարկվեց, երբ զորքը տվեց Շուշին, պատերազմը կկանգնի։ Եվ դուք տեսաք, այդպես էլ եղավ։ Իդեպ շատ կարևոր բան, դուք ուշադրություն դարձրել եք, որ այդ հայտարարության մեջ ամեն ինչ հստակ գրված է բացի ամսաթվից։ Պայմանագիրը կնքելու, այդ հայտարարությունը ստորագրելու ամսաթվից։ Եթե օրիգինալը ձեր ձեռքի տակ կա, նկարը իմ ձեռքի տակ կա, այնտեղ հստակ, ուրեմն ամեն ինչ ամսաթվերով, իդեպ մի քիչ առաջ տարած, հենց այնպես չի, որ առաջ տարած ամսաթվեր են նոյեմբերի մեջ, ամեն ինչ գործողությունների պլանավորմամբ հստակ կա, բացի հայտարարությունը ստորագրելու ամսաթվից։ Դա էլ հայտնի չէր, թե երբ են Շուշին մերոնք տալու։ Շուշին տվեցին, այդ օրն էլ ամսաթիվը գրեցին 9, ասենք չգրեցին 8, 7, 6, 10, 9։ Տեղեկատվական առումով գիտեմ, որ 2 անգամ Ռուսաստանը Հայաստանի կառավարությանը առաջարկել է հոկտեմբերի սկզբին եւ կեսին կռասուխատեսակի ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ տեղակայել Սյունիքի մարզում եւ Ասկերանում, Արցախում, Արցախի օդը փակելու համար, եւ Հայաստանի կառավարությունը մերժել է։ Սա տեղեկատվական առումով։ Հոկտեմբերի սկիզբ եւ հոկտեմբերի կես, ամսաթվերն էլ մոտավորապես հոկտեմբերի 2 եւ հոկտեմբերի 13։ Իրանի խորհրդարանը հատուկ հոկտեմբերի 7-ին օրենք է ընդունել, որ թույլ է տալիս իր որոշակի տեսակի զինատեսակներ վաճառել այլ երկրների, այն զինատեսակները, որոնք արգելված է վաճառել։ Եվ հատուկ պատվիրակություն է ուղարկել Հայաստան, որպեսզի Հայաստանը դիմի Իրանին այդ զինատեսակները գնելու համար եւ իրանական անձնակազմը, զինանձնակազմը այդ զենքով հանդերձ պիտի մտներ Հայաստան, պիտի մտներ Արցախի հարավային շրջաններ եւ կոնկրետ գործողություններ աներ թուրքական ու ադրբեջանական զորքերի դեմ։ Եվ այդ օրենքը հատուկ ընդունվել է դրա համար, որ հնարավորություն լինի օրենքի տեսք տալ դրան, այսինքն պաշտոնական տեսք տալ։ Հայաստանը մերժել է։ Սա էլ է փաստ։ Եվ սա ինձ իրանցի գործընկերներն են, պաշտոնյաներն են հստակ ասել փաստաթղթերով։ Այսինքն գոնե փաստ ունենք, որ Իրանի եւ Ռուսաստանի կողմից եղել են առաջարկներ։ Նոյեմբերի 11-ին Ալեքսանդր Լապշինը ինձ հիշեցնում է այդ ամեն ինչը։ Ասում է, հիշում ես, որ այսպիսի բան եղավ։ Ահա։ Չգիտեմ, այստեղից կլսվի, թե չէ։ Լսեք։ в Ереван, ну, там, где я встречался на экономическом форуме с Николом. И помнишь, я тебе рассказал, что Никол мне сказал такую вещь, точнее, это не Никол сказал, сказал Владимир Карапетян, что очень скоро произойдут серьезные изменения, потому что Никол ориентируется на сближение с Азербайджаном и Турцией и на решение карабахского вопроса. Поэтому он мне сказал, вот ты очень не любишь Азербайджан, ты плохо про них пишешь, но ты должен быть готов, что скоро ситуация изменится. Помнишь, я тебе это рассказывал? Вот, к сожалению, ситуация изменилась, но от этого совсем не радостно. Սա բազմաթիվ փաստերից մեկն է։